Բարև բոլին, ժողովուրդ ջան, ձեզ Արմանը եւ Սամվելը։ Եվ մենք այսօր խաղում ենք դա 5-12-րդ մասը։ Դե ինչ գնացինք։ Շուտվանից չերեղի գտա 5 Story PlayStation 4-ը լիմի վրա, բայց այսօր կլինի կներեք դրա համար։ Մենք խաղում ենք թրևրի վրա։ Այո, հենց նոր միացրեցինք կամերան, ասենց պահում եմ ես։ Սամվելը խաղում է, այսօր։ Ո՞վ հավազել է, որ թրևրը ուժեղ է։ Դե լայք։ Այո, Trevor-ը դեբիլ է։ Հա, բանա պետք։ Սկսեց մեզ ես։ Իս ինչ է անում, հլը խփի։ Վերջ։ Էսը պատրիցը որ Trevor-ը ուժեղ է։ Ահա, մենք դեմատես ջիպ գտանք, նստենք այս ջիպը։ Գաստու։ Մի սեքուն կան մեր հետևից։ Եկեք մենք ստոպ տանք, թող ստոպ տանք այն վաղը, ստոպը հանենք, երբ որ միլիցեքը կտրված կլինեն, որտեղ ցենտ երկար կկտրվենք։ Դե ի՞նչ, միանգամից կտենանք միլիցեքից կտրված։ Այսպես իր բարեկամներ շարունակում են խաղալ գտա 5-ը, ստոպ դվեցինք միլիցեքից կտրվեցին, ոչ թե կամեի, եւ տեսեք ավտոն ինչ եղել, ահա որ ձեւի լիքը գրորվեցին, ես ուսանվել այդ բաղին։ Մենակ պատկերացնեիք այդ ինչ ձև է, չես ասում։ Այո, հիմա էլ է դժվար գնում։ Հիմա ակը ջարդվել է, ոնց որ բան պատ է գնում, ահա որ աշկի երևի փող ենք այս ջիպը։ Հա, մեկ էք մարդում փոխենք, բաբշա, այարա, սուր եք ենք, փոխը մարդում, դիր մայքրի վրա դիր։ Այո։ Սելի բարեկամներ, մենք դրինք մայքլի վրա եւ տունը գիշեր է անում։ Նայեք Մայքլին ինչ ենք սարքել, սենց հել մազերը նայեք, բան ուղակի ծաղալու համար սենց բան ենք սարքել, ծուստուր ծանվել էրեսի, նայեք այսենց երկար մազեր, բոչիկով ու քիչ թրայր։ Դե ինչ, հիմա գնանք Մայքլի ավտոյի մոտ։ Եվ քովետերը գրեք, ու որ բարտա դուք գալիս։ Այո, ստելով եք։ Սա ավելի արագ է գալք, չէ՞։ Այո, լավ սելի բարեկամներ, մի քիչ երկարացավ մեր ավտոնստելը։ Հիմա մենք ստոպ տանք եւ միանգամից մենք պետք է գնանք մի հատեղ։ Հիմա եկեք ստոպ տանք եւ դուք գուշակեք ինչտեղ, ու մենք կգնանք այդտեղ։ Դե ինչ գնացինք։ Ես ելի բարեկամներ, ես ուսանվել եկանք այստեղ։ Մենք ուզում ենք կարուսելների մոտ գնանք, հետո ասեցի մենք քիչ լողանանք, ու այսօրվա վիճոն այսքան է լինի։ Գնանք շորերով, մորերով ընկանք այս ջուրը լողանում ենք հիմա։ Լավ, երևի այսօրվա վիդեոն այսքանն էր։ Ձեզ դուր եկավ, դնում ենք լայք, բաժանորդագրվում ենք իմ ալիքին։ Դե ինչ, ձեզ շուտ կհանդիպենք մյուս վիդեոյում, առայժմ։